Արցախյան ազատամարտում զոհված ռուս հերոսի սխրանքը հանրային գրադարանում։ Կամավոր վավերագրական կինոնկար Դիմիտրի Մոտրիչի մասին, որ եկավ Ղարաբաղը պաշտպանելու, հայ ժողովրդի դատը։ Ռեժիսորը ֆիլմի հերոսը ընտրել Մոտրիչին հենց այն պատճառով, որ նա վարձկանչ էր, իսկ Ղարաբաղի եւ Հայաստանի մասին ռուս կամավորականը լսել էր խորհրդային բանակում ծառայող հայ զինվորներից։ Նկարահանումները սկսելիս ռեժիսորն իր ձեռքի տակ ուներ միայն Դիմիտրիի լուսանկարը եւ տեղեկություն, որ նա զոհվել է ճարտար գյուղի դիրքերը պաշտպանելիս։ Մեր կողքին եղել են ռուս ազգի ներկայացուցիչները, ոչ միայն ռուս ազգի ներկայացուցիչները, այսինքն որ մենք արդարության կողմ ենք եղել եւ իրենք շատ լավ գիտակցել են դա, ու դրա համար էլ եկել են ու մեր կողքին են եղել։